Dear Ararat, I'm particularly happy to welcome you today to Athens. It is your first visit to Athens. It's the first time you visit our city. Consequently, for me, it is a great joy and a great opportunity to have you here. Historically, our two countries have had excellent relations, and our peoples have had relations that go way back in time. They have very strong bonds, the very strong Armenian community in Greece with thousands of Greek citizens. And may I just say that many of my friends are members of the Greek Armenian community, and there is a Greek community in Armenia as well. And I'd like to underline that Greece has stood by the side of Armenia in difficult times, and this is always the case. I visited Yerevan in October 2020 when the hostilities at the Nagorno-Karabakh region were underway, and the reason for my visit then was to express my solidarity to the Armenian side. Solidarity that was not something that was just words. Responding to the request of Armenian organization in our country and under the coordination of the Ministry of Foreign Affairs, 2 missions of humanitarian aid were sent to Armenia. Since then, the geopolitical environment has changed drastically, but our position has not changed concerning Nagorno-Karabakh. Our position is steadfast. We support the achievement of a peaceful, mutually accepted solution in the framework of international law, which is always the beacon of our foreign policy. Dialogue must continue, and unilateral actions that would once again endanger peace and stability must be avoided. Greece supports the resumption of negotiations within the context of the Minsk Group, and it supports the contribution of the European Union on these issues. And we believe that issues of humanitarian nature must be resolved immediately, and international humanitarian law must be respected. Further to our discussions, I wish to express our support for an independent UNESCO commission in the region in order to examine issues having to do with protection of cultural heritage. My dear Ararat, today we reviewed our excellent bilateral relations. As I said before, there is a lot that unites us. First of all, history. The Hellenic Parliament recognized the Armenian genocide in 1996, and the Armenian Parliament recognized the genocide of Greeks and Assyrians in 2015. Our cooperation in international organizations is always exemplary, and on the occasion of your visit, I want to thank Armenia for supporting Greek positions, and of course, for support on issues that have to do with the illegal occupation of part of the territory of the Republic of Cyprus, either before the United Nations, the Council of Europe, or UNESCO. I wish also to say how happy we are for our decision to mutually support our candidature for the UN Security Council. And I'd like to express our satisfaction for the first trilateral meeting between Greece, Armenia, and Cyprus on issues of the diaspora. A meeting that was convened by the Vice Minister for Foreign Affairs, Andreas Kastaniotis, in Patras a few days ago when the relevant memorandum of cooperation was signed. I believe there's a lot of room to further enhance our cooperation on diaspora. We have a very strong diaspora. You have a very strong diaspora. People that are linked by history can work together. I wish also to express my support to trilateral arrangements, which unfortunately due to the pandemic have lost their momentum, but we've agreed to organize a meeting of ministers of foreign affairs at Yerevan between Greece, Armenia and Cyprus as soon as possible as a first step.
to organize, to lay the foundation for the meeting of the leaders of our countries. And Prime Minister Kyriakos Mitsotakis told you that he is very much in favor of such a meeting, as did the President of the Hellenic Republic, expressed her joy to visit Yerevan as soon as is practically feasible. One point that we agree that we can improve our relation has to do with the financial transactions between our countries. Unfortunately, trade transactions and mutual investments are quite limited, but there was an understanding, and the competent Deputy Minister of Foreign Affairs, Kostas Fagiougiannis, will ensure to have a targeted approach with targeted meetings between entrepreneurs, so as to be able to work further on the only point that we're not doing extremely well. I would also like to express in public what I told you in private, that Greece supports the initiative for the creation of an international Persian Gulf Black Sea transit corridor. And I would like also to say that we are in favor of fostering the relations between Armenia and the European Union. We believe what the map shows, that Armenia can be a bridge between the Union, European Union, and the greater Caucasus region and below and beyond. And so I'm very happy that we just signed a memorandum of cooperation on issues of European Union. Of course, we also discuss, and we will continue to discuss during our lunch, the developments in the region, the issues created by the invasion of Ukraine that affect security in the Black Sea as well. And also, I will brief you in detail regarding the Turkish illegal actions, both in terms of rhetoric and also actual action, and the general revisionist behavior that tries to destabilize broader regions, the Aegean, the Balkans, the Middle East, and of course Caucasus. Dear Ararat, very happy for your visit today here in Athens. We place a special importance on this first meeting here in Greece. The fact that you were received by the President of the Republic and the Prime Minister is indicative of the importance we place on this visit. But allow me to say that we believe that your visit is this visit is the first visit, not the final stage of a process. We expecting your return. There's a lot to do. Thank you very much. Հարգելի պարոն նախարար, իմ բարեկամ եւ եղբայր Նիկոս, տիկնայք եւ պարոնայք, նախ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ լավ գործընկերոջը Նիկոս Տենդիասին ջերմ հյուրընկալության համար։ Ինձ համար մեծագույն պատիվ է գտնվել Աթենքում, հատկապես երբ մենք նշում ենք Հայաստանի եւ Հունաստանի միջև դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակը։ Հայաստանի եւ Հունաստանի միջև դինամիկ զարգացող արդեն 30-ամյա միջպետական հարաբերությունները իհարկե առաջին հերթին հիմնված են մեր երկու ժողովուրդների միջև հազարամյա բարեկամության, փոխօգնության եւ դավանած ընդհանուր արժեքների վրա։ Հայերը եւ հույները ապրել են կողք կողքի, պայքարել են կողք կողքի եւ արարել են կողք կողքի։ Պատմության ոլորաններով անցած մեր համատեղ ճանապարհը կերտել է հայ-հունական մի ամուր եղբայրություն, որը ոչ ոք եւ ոչինչ կասկածի տակ դնել չի կարող։ Օգտվելով առիթից ցանկանում եմ իմ հարգանքի հավաստիքը հղել Հունաստանում հայկական համայնքին եւ Հայաստանում հունական համայնքին եւ գնահատել նրանց նշանակալի ներդրումը մեր ժողովուրդների եւ պետությունների միջև հարաբերությունների շարունակական ամրապնդման գործում։ Այսօր գործընկերոջս հետ մանրամասն քննարկեցինք մեր երկրների միջև քաղաքական երկխոսության եւ բազմավոլորտ համագործակցության խորացման հեռանկարները եւ նախանշեցինք առևտրատնտեսական, պաշտպանական, մշակութային, գիտական եւ այլ ուղղություններով իրականացվելիք համատեղ աշխատանքները։ Հավատացած ենք, որ Հայաստանի եւ Հունաստանի միջև առկա է տնտեսական համագործակցության ամրապնդման հսկայական ներուժ։ Կարծում եմ, որ ընդարձակ երկկողմ իրավապայմանագրային հենքը եւ հայ-հունական միջկառավարական հանձնաժողովի աշխատանքները կնպաստեն այդ ներուժի լիարժեք օգտագործմանը։
Հարգելի գործընկերներ, հայրենական հարաբերությունները կզարգանում են ոչ միայն երկկողմ, այլև բազմակողմ կարևոր հարթակներում եւ այս առումով կցանկանայի 3 կարևոր թեմա արծարծել։ Առաջին հերթին մեր քննարկումների կենտրոնում էր նաեւ Հայաստան-Հունաստան-Կիպրոս եռակողմ ձևաչափի շրջանակներում համագործակցությունը, այս կարևոր նախաձեռնությունը տարածաշրջանում կայունության, անվտանգության եւ խաղաղության հաստատման արդյունավետ միջոց ենք համարում եւ լույահույս ենք, որ համատեղ ջանքերով կկարողանանք այն ծառայեցնել մեր 3 երկրների ու ժողովուրդների կենսական շահերի առաջ մղմանը։ Ինչպես նախարար Տենդիասը նշեց, ունենք շատ կարևոր եւ կոնկրետ պայմանավորվածություններ այս ձևաչափի առումով։ Իհարկե, արագ փոփոխվող աշխարհում գնալով ավելի է կարևորվում տրանսպորտային հաղորդակցության ծրագրերի իրականացումը, որոնք ժամանակակից տնտեսության արյունատար անոթներն են։ Այս առումով կարևորում ենք Պարսից ծոց, Սև ծով, միջազգային տրանսպորտային եւ տարանցիկ միջանցք ստեղծելու մասին բազմակողմ համաձայնագրի ստորագրումը։ Կարծում եմ, որ շահագրգիռ կողմերի հետ միասին կարող ենք ավելի ինտենսիվ աշխատանքներ կանել եւ հաջողությամբ պսակել այս ուղղությունը եւս։ Մտքեր ենք փոխանակել Հայաստան Եվրոմիություն գործընկերության ու Արևելյան գործընկերությանը վերաբերող հարցերի շուրջ։ Երկուստեք ընդգծել ենք, որ Հայաստան Եվրոմիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի իրականացման ճանապարհային քարտեզը մեծ հնարավորություններ են ձեռում նաեւ երկկողմ համագործակցության խորացման։ Տիկնակ եւ պարոնայք, բնականաբար անդրադարձ ենք կատարել միջազգային եւ տարածաշրջանային անվտանգության եւ կայունության հարցերին եւ գործընկերոջս հանգամանալից ներկայացրել եմ Լեռնային Ղարաբաղի հակամարտության շուրջ ստեղծված իրավիճակը եւ Հայաստանի դիրքորոշումը տարածաշրջանային խաղաղության եւ կայունության հաստատման ուղղված գործընթացների, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման շուրջ բանակցությունների վերաբերյալ։ Անդրադարձել եմ տարածաշրջանային տնտեսական կապերի ու տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման, սահմանազատման ու սահմանային անվտանգության հանձնաժողովների աշխատանքների, ինչպես նաև ընդհանուր խաղաղության համաձայնագրի գործընթացների։ Ընդգծել եմ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության առանցքային դերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ուղղված խաղաղ գործընթացի առաջմղման գործում։ Հայաստանը բարձր է գնահատում Հունաստանի դիրքորոշումը՝ ի աջակցություն ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում եւ նրա մանդատի ներքո Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը։ Առիթն օգտագործելով ցանկանում եմ շնորհակալություն հայտնել իմ լավ բարեկամ Նիկոս Տենդիասին, որը 44-օրյա պատերազմի օրերին այցելեց Երևան, արտահայտեց Հունաստանի եւ հույն ժողովրդի զորակցությունը մեզ այդ օրհասական եւ կարևոր ժամանակահատվածում։ Ռազմավարական գործընկերոջ հարիր այդ ժեստը մենք իսկապես երբեք չենք մոռանա։ Արգելի գործընկերներ, ցավալիորեն պետք է փաստել, որ հրադադարից ավելի քան 1.5 տարի անց էլ Ադրբեջանը շարունակում է Հայաստանի ու Լեռնային Ղարաբաղի նկատմամբ սադրիչ գործողությունները, ռազմատենչ, առավելապաշտական հռետորաբանությունը, ցավոք ադրբեջանական ղեկավարության ամենօրյա խոսույթի անբաժանելի մասն է դարձել։ Խախտելով միջազգային հումանիտար իրավունքը եւ 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները, Ադրբեջանը շարունակում է պատանդառության մեջ պահել հայ ռազմագերիների եւ քաղաքական անձանց, իսկ հարյուրավոր անհայտ կորածների, այդ թվում տասնյակ բռնի անհետացածների ճակատագրերը մնում է չբացահայտված։ Աշխարհի բոլոր քաղաքակիրթ երկրները, կրկնում եմ, բոլոր քաղաքակիրթ երկրները բոլոր հնարավոր առիթներ օգտագործելով պետք է նպաստեն, կոչ անեն ու պնդեն, որ Ադրբեջանը վերադարձնի մեր բոլոր գերիներին։ Հարգելի ներկաներ, հայ ժողովուրդ հազարամյակներ ընդգրկող պատմության ընթացքում հրաշագեղ եկեղեցիներ, հուշարձաններ, կոթողներ է ստեղծել, որոնք համայն մարդկության մշակութային ժառանգության անբաժանելի մասն են։ Այսօր ցավոք այդ ժառանգության մի մասը վերահաս ոչնչացման վտանգի տակ է։ Ադրբեջանական իշխանությունների քաղաքականության շնորհիվ, հայպետական, պաշտոնական քաղաքականության շնորհիվ ունենք սրբապղծված եկեղեցիներ, ջարդփշուր եղած հուշարձաններ, հայկականության հետքից մաքրված կոթողներ, Ադրբեջանի վերահսկողության տակ անցած տարածքներում։ Ի տարբերություն շատ այլ նմանատիպ անընդունելի դեպքերի մենք չենք կարող պնդել, որ աշխարհը լռում է, իսկապես աշխարհը խոսում է եւ շատ հստակ է արտահայտվում։ Եվ դրա վառ օրինակն է 2021 թվականի դեկտեմբերի ՄԱԿ-ի Արդարադատության դատարանի հրատապ միջոցներ կիրառելու մասին որոշումը, որը պարտավորեցնում է Ադրբեջանին
դադարեցնել այս քաղաքականությունը։ Մենք ակնկալում ենք միջազգային հանրության հստակ, հասցեական ու շարունակական արձագանքը այս վարքագծի վերաբերյալ, ընդգծում ենք Լեռնային Ղարաբաղում համապատասխան միջազգային կազմակերպությունների ներգրավվածության հրատապությունը, հատկապես ՅՈՒՆԵՍԿՕ-ի փաստահավաք առաքելության իրականացումը, որը կարևոր քայլ կլինի այս ժառանգության փրկության համար։ Եվ իհարկե ցանկանում եմ հերթական անգամ ընդգծել, որ խաղաղությունը մեր սկզբունքը, մեր քաղաքականությունն ու ռազմավարությունն է։ Մենք իսկապես ձգտում ենք կառուցել խաղաղ եւ ամոթան եւ կայուն հարավային Կովկաս եւ հուսով ենք, որ մեր հարևանը կդադարեցնի առավելապաշտական նկրտումները եւ ավելի կառուցողական դիրքորոշում կցուցաբերի բոլոր հարցերում։ Հարգելի պարոն Դենդիաս, եւս մեկ անգամ շնորհակալ եմ ջերմ ընդունելության եւ բովանդակային քննարկման համար եւ ուրախ կլինեմ ձեզ հյուրընկալել Երևանում։